B9 վիտամինի շնորհիվ բազուկը կանխարգելում է սրտային շատ հիվանդություններ, իսկ այդ տերևները A վիտամինի իսկական շտեմարան։ Բարև, այսօր առաջարկում միասին պատրաստենք բազուկի տերևներով, այսինքն բազուկի ճավով և կարտոֆիլով ջրեփուկ։ Սկսենք կարտոֆիլից, հարկավոր է այն տապակել։ Տապակը հայտնվում է գազօջախին։ Տապակելու ենք կարտոֆիլը բուսայուղով։ Առատ բուսայուղ ենք լցնում, տեղադրում ենք տախտակը խոնավ սրբիչի վրա, և կտրատում կարտոֆիլը, կարտոֆիլը կկտրատեմ մանր խորանարդիկների։ Կարտոֆիլը այնքան ենք տապակում, մինչև վարդագույնի, որից հետո կավելացնենք մանր կտրատած կարմիր սող։ Մեկ երկու րոպե տապակելուց հետո կավելացնեմ բազուկի ճավը։ Նախ մշակենք բազուկի ճավի ցողունները, նրանք ավելի ուշ են եփվում։ Իսկ ավելի ուշ կավելացնեմ տերևները։ Այժմ անցնենք տերևներին, սրանք ենք մանր կտրատում։ Տերևն է լցնելուց հետո կհամեմենք։ Առաջարկում եմ համեմել աղով, մարանիկ ընկերության արածած սև և կարմիր պղպեղներով։ Կավելացնեմ նաև մի քանի պճեղ սխտոր։
մանր կտրատում և ավելացնում ենք։ Վերջին մթերքը, որը ուզում եմ ավելացնել մեր կերակրին, դա լոլիկն է։ Ինչու եմ ավելացնում վերջում, որ շատ չտրորվի։ Կվերցնեմ միջին չափի երկու լոլիկ։ Հեռացնում ենք պտղակոթը։ Եվ նույնպես մանր կտրատում։ Տարլինի մակոր։ Համ տեսենք։ Շատ քիչ կարելի ավելացնել մշկնկույս։ Այժմ անցնենք կերակրի երկրորդ փուլին։ Սիսեռի ալյուրով պատրաստում ենք ջրիկ խմոր։ Սիսեռի ալյուրի վրա լցնում ենք սենյակային ջերմաստիճանի ջուր և հարում ենք այնքան, մինչև գնդերը վերանան։ Ավելացնում ենք մեկ ճաշի գդալ զիթայուղ։ Համեմում ենք աղով։ Վերջ, դուք հո գործը արեցիր, ազատ ես։ Այժմ տապակվող բանջարեղենը տեղափոխում ենք ջեռոցի թափանցիկ ամանի մեջ։ Վրան լցնում ենք սիսեռի ալյուրից պատրաստած խմորը, ջրիկ խմորը։ Հարթեցնենք և լցնենք։ Դեսեք լավ ստացվեց։ Հարթեցնենք։ Եվ վերջին գործողությունը, որ ես կանեմ, կքերեմ պանիր և շաղ կտամ վրա։ Վերցրել եմ յուղոտ պինդ պանիր։ Այն ջեռոցում լավ է հալվում, այսինքն տաքությունից։
բայց նախքան պանիրը կառաջարկեմ վրան շաղտալ մառանիկ ընկերության քունջուտ։ Վերջ, սա ուղարկում ենք ջեռոց։ Ջեռոցը կմիացնեմ 190 աստիճան։ Եվ կեպենք 30-35 րոպե, որից հետո շատ հանգիստ կարել է մատուցել։ Բազուկի ճավով և կարտոֆիլով ջերեփուկ։ Բուսայուղով մանր խորանարդիկների կտրատած կարտոֆիլ տապակել։ Երբ կարտոֆիլի կտորները վարդագուն են, մանր կտրատած կարմիր, սող ավելացնել, 1-2 րոպեից բազուկի ճավի կտրատած ցողուններն ավելացնել, քիչ հետո էլ ավելացնել տերևները, համեմել աղով, սև և կարմիր պղպեղներով, մանրացրած սխտոր լցնել, խառնել։ Վերջում մանր կտրատած լոլիկ դնել, խառնել, համեմել քերած մշկընկույզով։ Սիսերի ալյուրին ջուր ավելացնել, հարել մինչև գնդերը վերանան, ձիթայուղ և աղ ավելացնել, խառնել։ Բանջարեղենը լցնել ջեռոցի կաղապարի մեջ, հարթեցնել, սիսերի ալյուրով խյուսը լցնել, երեսին քունջուտ և քերած պանիր շաղտալ, 190 աստիճան տաքությամբ ջեռոցում եփել 30-35 րոպե։ Այժմ առաջարկում եմ հայկական խոհանոցից ոսպով և արիշտայով ապուր պատրաստենք։ Սկսենք սոխերածից։ Սոխերածը անմիջապես կանենք կաթսայի մեջ։ Քանի որ հայկական կերակուր է, սոխը կտապակենք յուղով։ Տեղադրում ենք տախտակը խոնավ սրբիչի վրա։ Եվ կտրատում ենք, ունեմ փոքրիկ սոխուկներ, 2 փոքր գլուխ սոխ։ Կտրատում ենք այն փետրաձև։ Անմիջապես համեմում ենք աղով, մառանիկ ընկերությունը շաքարավազով, սոդայով, և քրքումով։ Ավելացնում ենք մանր կտրատած գազար։ Կծվությունքը հաղորդի մեր կերակրին չիլի պղպեղը հանգիստ, դու չէ, դու։
թեթևակի քաղցրություն կհաղորդի մեր կերակրին, չամիչը։ Յուրահատուկ, իր յուրահատուկ համով ներկա է այս ապուրի մեջ ընկույզը։ Կտրատում և ավելացնում ենք։ Հերթը հասավ ոսպին։ Կան ոսպի տեսակներ, որոնք ուշ են եփվում, ինչ է հարկավոր անել։ Այդ հատիկավորները հարկավոր է նախապես թրջել։ Ոսպի այս տեսակը, ահա, վերցել եմ առանիքի ոսպ այս տեսակը, հարկավոր է թրջել մոտ 1 ժամ, միգուցե 50 րոպե։ Որից հետո, երբ թրջում ենք, չմարսվող նյութերը անցնում են ջրին, հարկավոր է անպայման ողողել։ Հոսող ջրի տակ։ Այս հետո լցնում ենք կացայի մեջ։ Լավ, տակնու վրա անելուց հետո վրան կավելացնենք եռացրած ջուր։ Լավ, եփում ենք այնքան, մինչև ոսպը կիսաեփ լինի, որից հետո կավելացնենք արիշտը, այն շատ երկար է, կարելի է ջարդ հրտել։ Սա էլ այսպես։ Նախապատրաստենք նաև ապուրին թթվաշություն հաղորդող թթու լավաշը։ Թթու լավաշը կարելի է կտրել շատ հանգիստ մկրատի օգնությամբ։ Բավական է։ Համտեսենք, տեսնենք ինչ վիճակում է ոսպը, շատ լավ է, մի քիչ, ուշտել մի քիչ ահագին աղ է պակասում, ավելացնեմ նաև մարանիկի աղացած սև պղպեղ, վերջ, լցնում ենք արիշտան, թթու լավաշը և ծածկած կափարիչով եփում ենք այնքան, մինչև արիշտան պատրաստ լինի։ Վերջում մատուցելիս վրան շաղ կտանք մաղադանոս մանր կտրատած, այսքանը բավական է։ Ոսպով և արիշտայով ապուր, յուղով սոխերած անել, հենց սկզբից համեմել աղով, շաքարավազով, սոդայով, քրքումով, սոխերածին մանր կտրատած գազար, չիլի պղպեղ, չամիչ, մանրացրած ընկույզ ավելացնել, նախապես 1 ժամ թրջած ոսպը սառը ջրով լվանալ, լցնել կաթսայի մեջ, եռացրած ջուր ավելացնել, ծածկել, եփել։ Երբ ոսպը կիսաեփ լինի, կտրատած արիշտա և թթու լավաշ ավելացնել,
համեմել աղով, սև պղպեղով, եփել մինչև արիշտան փափկի, մատուցելիս կտրատած մաղադանոս շաղտալ։ Հաջորդ անգամ ձեռքի տակ ունեցեք լորամրգու չիր, արմավ, չամիչ, մեղր և հում կլպած գետնանուշ։ Այսօր այսքանը, իսկ մենք հանդիպենք, երբ կհանդիպենք։